Հիմա իրանց իրավունքները ես քանի որ իրանց ասած փաստերին չեմ տիրապետում, ջուրը 1000 լիտր է, 1000 լիտրից տանում են 700-ն է մնում, ես դրա վերաբերյալ չեմ կարող ասել, բայց քանի որ հիմա այս մարտին կոնկրետ իրանց գործողությունը, մենք եթե պատկերացնենք, օրինակ երկիրը չեմ կարող հիմա հիշել, որ երկրի քաղաքացին ազանգ է, որ ցանկանում է գնալ, ու մենք փակում ենք իր ճանապարհը։ Ուրեմն երկրի քաղաքացին ավելի կարևոր է մեզ համար, քան թե մեր բնաշխարը, քան թե մեր իրավունքների ոտնահարումը։ Մի հատ մենք մի րոպե։ Մի գոռացեք, որ լսարան ապահովեք, մենք զրուցում ենք։ Բայց պետք է անի։ Հիմա լսարան ապահովեն, որ հասկանան իշխանությունները, որ իրենց արարքները հակազգային է, բնապահպանական է, հայրենի դաշտ է։ Իմ առաջարկը լսում եք։ Իմ առաջարկը լսում եք։ Պետք չէ ձեր առաջարկությունը շատ-շատ ենք լսել, շատ-շատ ենք քննարկել, այլևս սպառվել են դրան։ Չէ, հիմա պետք է չենք թողնելու, որպեսզի հետո ավելի շատ տուրիստներ գան։ Իսկ հիմա որ թե թողնենք, հետո ընդհանրապես տուրիստ չի գա մեզ մոտ։ Եթե դու մտածում ես այս ճանապարհի վրա կանգնելով եք, կողքը կանգնեք։ Ոչ, այստեղ ենք կանգնում։ Եթե կողքը կանգնելով մենք այնպես կանգնենք, եթե կողքը մենք կանգնենք, այնպես կանգնենք։